երեկո, հանրայինի եթերում գտնված երազն է։ Այսօրվա իմ հյուրը մի գերդաստան է, որի բոլոր անդամները պարում են։ Եվ դա ոչ միայն հաճույք է, այլ նաև սիրված աշխատանք։ Մի գործ, որի շնորհիվ ներկայացնում են աշխարհին հայկականն ու ազգայինը։ Իմ այսօրվա հյուրը Երկի Պարի պետական անսամբլի հիմնադիրներից Արտաշես Կարապետյանն է, իր որդու՝ բալետմեստեր Գագիկ Կարապետյանի հետ միասին։ Բարև ձեզ։ Համեցեք։ Համեցեք, պարոն Կարապետյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շատ հաճելի է ձեզ տեսնել այստեղ, կարծում ձեզ համարել հարազատ տաղավար է։ Բազմիցս այստեղ հայտնվել եք։ Բարևներ, շարունակ։ Այո։ Այ արդեն պարոն Կարապետյան 70 տարի պարում եք եւ տեղեկություններ հավաքում հայկական մեր պարերի եւ ազգային ավանդույթների նաեւ կարելի ասել մասին, որտեղից կարողացաք այդքան սեր գտնել ձեզ մեջ դեպի այս արվեստը։ Գիտեք, սերը դա եկել ընտանիքից, հորիցս է եկել։ 24 թվականին, երբ որ այն ժամանակ Լուսավորության ժողկոմը, այդպես էր կոչվում, մինիստրներին, այն ժամանակ ժողովրդական կոմիսարներ են ասում, Մեռավյանի հրավերով, երբ որ Վահրամ Արեստակեսյանը հրավիրել են Երևան, բացելա մի ստուդիա, պարային տարբեր ոճերի, եւ հայրս այդ ժամանակ որպես սիրո գնացել է, այդտեղ պարել է քանի տարի, ինձ թվում է, թե այդ գեներով անցել է ինձ։ Որից էլ ինձել մյուս վերսերունների։ Շատ ուժեղ գելու է։ Դուք շատ նուրբ եւ մեղմ համեստ կերպով ներկայացրեցիք։ Հիշում եք, ինչպես հայտնվեցիք այդ ասպարեզում եւ ինչքանով դեր ունեցան նաեւ ծնողները։ Ասեմ, Վարդան, դա շատ դժվարին տարիներ էր։ Դա 43 թվականներ, պատերազմի այդ խիստ ժամանակը, հայրենական պատերազմի։ Երկի Պարի անսամբլի տղամարդկանց կազմը եւ երգչախմբի եւ պարային խմբի տղամարդկանց կազմը բոլորը գնացել էին ռազմաճակատ։ Մարդ չկար։ Ես այն ժամանակ ընդամենը 15 տարեկան էի, դեռ չէր լրացել, 15 տարի չէր լրացել, երբ որ ինձ հրավիրեցին անսամբլ, ու ես մտածում էի, կվերցնեն թե չէ։ Թատրոն Ալթոնյանը, երջանկահ հիշատակ, մեր մեծ վարպետը, երբ որ ինձ տեսավ, մի քիչ ես բարով նայես, ես կարող եմ պարել, թե չէ, բայց մարդ չունեն, պիտի վերցնեին։ Եվ 43 թվականի մարտ ամսից իմ հրամանը տվեցին անսամբլում, ես սկսեցի աշխատել մինչև 78-ը թիվը։ 15 տարեկանից։ 15 տարեկանից, 15 տարից լրացել է Երկի Պարի անսամբլում։ Լավ, իսկ ովքեր եղել ձեր ծնողները, ինչ հուշողություններ ունեք նրանց հետ կապված, արմատներով, որտեղից եք։ Արմատներով հայրս երևանցի է, մայրս իգդիրեցի է, Պոլիգրաֆ արդյունաբերությունում աշխատել, հետո դարը տպարանի դիրեկտոր, հիմնադիրներից մեկն է տպարանի Պոլիգրաֆ արդյունաբերության։ Պարը անցել է նրանից ինձ եւ շատ սիրում եմ պարը։ Ինձ մեկ-մեկ ասում են, որ հանկարծ նորից սկսես, թե ինչո՞ւ, ասում եմ անպայման ժողովրդական պարը, որովհետեւ ես կարծում եմ, որ մեր Պարարվեստի հիմքը դա ժողովրդական պարն է։ Բոլոր ճյուղերը, որ ժանր ուզում լինի, ժողովրդական պարից է ծագումը։ Իսկ ժողովրդական պարը, ես երբ որ պարող էի Երկի Պարի անսամբլում, այդքան ուշադրություն չէի դարձրում։ Եվ հետո հասկացա, որ մենակ պարելը, սա մեխանիկական շարժումներ անելը բեմի վրա, ճիշտ է, հանդիսատես սա հաճելի է, բայց դա գիտելիք չի։ Գիտելիք չի, ղեկավարն ասել է, պտտվի, պտտում ես, նստի, նստում ես։ Հետո ես շատ լուրջ սկսեցի զբաղվել պարահավաքչությամբ։ Եվ անգամ դարձեցիք դասավանդման նյութ։ Այո, ես ուրեմն Հայաստանի բոլոր շրջաններում եմ եղել։ Ես ունեմ պահած սախ ծրագրները, որ շրջանում եղել եմ, որ խմբերի նայել եմ եւ ինչ եմ հավաքել։ Ես ունեմ այդ բոլորը տպած, պատրաստ իմ արխիվում կա։ Ես սկսեցի շատ լուրջ զբաղվել հայկական ժողովրդական պարով։ Հավաքեցի մոտավորապես մոտ 200 պար տարբեր ռայոններից, տարբեր շրջաններից։ Եվ երբ որ ինձ հրավիրեցին Մանկավարժական համալսարան այն ժամանակ ինստիտուտ Պարարվեստի ամբիոն աշխատելու, ես արդեն ունեի մեծ բագաժ աշխատելու։ Փորձ եւ նաեւ արդեն Այո, փորձ իհարկե։ Իսկ այդ առանցքում ես մի քանի տարի աշխատել եմ Կուլտուրայի մինիստրության գիտամետոդական կենտրոնում։
Այնտեղ ավելի շատ ինձ օգնեցին, որտեղ դա գործի բերումով արդեն պիտի գնայի շրջաններ, խմբերին նայելու, օգնելու բանի, եւ դա առիթ դարա, որ բոլոր խմբերի հետ շփվեմ, բոլոր խմբերի ծրագրերը նայեմ, սովորեմ, եւ այդ աշխատանքի ընթացքում նաեւ մեթոդական մի քանի բրոշուրներ գրեցի ինքնագործնությանը օգնելու համար, այդ բրոշուրները հիմա օգտվում են նաեւ մեր ուսանողները, այնպես որ իմ կատարած աշխատանքից ես զգում եմ։ Գագիկ, այ եթե հոր դեպքում, այսինքն պարոն Կարապետյանի նա ինքնուրույն է ընտրել իր մասնագիտությունը, եւ ձեր ինքնակամ կարելի ասել, ձեր դեպքում նա դեմ է եղել, որ դուք նրա ճանապարհով գնաք։ Ինչի հետ է կապված եղել այս մտավախություն, այն հասկանալի է եղել թե։ Առասարակ գարցից է ընդունված, ա բոլորը իրենց մասնագիտությունից ուզում են իրենց երեխաներին հերո պահեն, երբ երբ գիտես մասնագիտություն ներսից գիտես ինչ բարդությունների հետ կապված, մտածում ես դե լավ, ես քաշեցի, թող իմ երեխեքս ինչ որ ավելի լավ գործի գնան, բայց չեմ կարծում, որ ասենք ինժիներ դառնայ կամ չգիտեմ ինչ բան, դա ավելի լավ մասնագիտություններ, քան սա։ Բոլոր մասնագիտությունները կարծում եմ լավ են, եթե դրանց լավ ես տիրապետում։ Այդ որ ասում եք, որտեղից եկավ, պապից եկավ, այդ պապից անցավ ինձ, ասենք ես արդեն այդ վարը, որտեղ աչքս բացել եմ, ողեմ տես է, չորս կողմից։ Հայրս սպարում էր, հոր եղբայրներս սպարում էին, հորաքույրս սպարում էր, բոլորը։ Այսինքն ես անցած օր հաշվեցի մեր գերդաստանից 10 մարդ պրոֆեսիոնալ խմբերում են ապրել, ոչ սիրողական, պրոֆեսիոնալ 10 հոգի։ Երևի թե բնական էր, որ պիտի գնայ, բայց հայրս չէր ուզում, որտեղ դպրոցում ված չի սովորում, մտածում էին, որ գնա մի ուրիշ ուղությամբ, երևի ավելի լավ կլինի, բայց չէ, եկա բան մրցույթի մասնակցեցի, երկի պարիազամբ եկա ես էլ, մրցույթը հայրս էր անցկացնում, բայց ինքը չգիտեր, որ պիտի գա, ես եկա ապարեցի։ Ու եթե մեկին մի հարց էին տալիս, ինքը ինձ մի քանի ավելի ինչ բան, ասենք հա ուզում էր անպայմանն էլ ցարել, որ ընդունվեր երևի թե։ Հա, բայց բանը վերջում ասացին մեղքը այս տղան հոգին հանեցիր բան, ու Ալթունյանը ասեց, որ իրա տղան է դրա համար։ Վերջը ընդունվեցի, 2 տարի աշխատեցի այս ճիշտայի արքի, հետո գնացի բանակ, բանակից եկա ու գնացի ամջավես պարիպետական անսամբլ։ Մինչև գալը պարվի, մինչև անսամբլ գալը, դեր դպրոցական տարիքում 5-րդ-ը 6-րդ դասարանում էր, բեմադրել էր պար։ 5-րդ, 6-րդ իր եւ իր ընկերոջ վրա բեմադրել էր 2 կոկոպ սուսերով պարային պարում, որը դպրոցական օլիմպիադայում առաջին տեղ շահեցին։ Բա ինչպես չէիք ուզում ընդունել այդ աշակերտը։ Այ հենց այդ օլիմպիադայից հետո, որտեղ առաջին տեղ շահեցին, կարծիքս փոխեցի, որ կարող եմ։ Ես եթե ուզեր ինքը կբեմադրեր, բայց քանի որ ինքը չէր բեմադրել, ստիպած ես եմ բեմադրել։ Լավ, առաջարկում եմ դիտել մի տեսանյութ, որը հենց պատմում է ձեր պարային գերդաստանի մասին։ Հանգ Պարը Կարապետյանների դեպքում գենոտիպ է դարձել։ Ինչպես իրենք են կատակում, ծափահարողներ չունեն, բոլորը պարող են։ Առաջին մեղավորը Արտաշես Կարապետյանն է։ Նա պարը դարձրեց մասնագիտություն, որդին ու թոռն էլ շարունակեցին ավանդույթը։ Հիմա ինքը չի պարում, պարել է սովորեցնում։ Սկզբում պլաստիկան ու բեմական վարպետությունը, հետո էլ տեսական գիտելիքները։ Դասախոսը պահանջկոտ է, բայց չնշանակել չի սիրում։ Այսօր էլ ոչ ոքի չտխրեցրեց։ Կարապետյան, որ ասում ենք, ընկեր Կարապետյանն այսօր մեր մոտ, երկրորդ հարցը որ առաջանում է, որդին թե հայրը։ Այդ բայց ամեն ինչ փոխվում է, երբ Կարապետյանները մտնում են տուն։ Այստեղ պետք է միայն հանգստանալ, արդեն սկզբունք է դարձել։ Նույնիսկ խնջույքների ժամանակ չեն պարում, հանգստի ժամանակ ոչ մի աշխատանք։ Այս դեպքում ասպարեզը երեխաներինն է։ Քույրը բեմադրում է, Գագիկը պարում, սկսնակ խմբի ռեպերտուարը արդեն բավական ընդարձակ է։ Պրոֆեսիոնալ պարողներից էլ հետ չեն մնում, քաշին հետևելն ու ճիշտ կեցվածքը պարտադիր են։ Մեկ տան մեջ 2 Արտաշես և 2 Գագիկ։ Անունների փոխանցումը նախապես որոշված էր, բայց որ մասնակիտությունն էլ ժառանգություն կդառնա, նույնիսկ չէին էլ մտածում։ Այո, տղամարդկանց իհարկե արդեն ծանոթացանք, տեսանք, որ Պարը ուղղակի անբաժան է ձեզանից, իսկ ինչ վերաբերում է կանանց, հա, Պարի հետ կապված։ Այս հարցում ինչպես է կողնորոշվել։ Իմ կինս չի Պարել։ Ես շնորհակալ եմ նրանից։ Որ չի Պարել։ Չէ, այո, հենց նաև դա, ինչու, որտեղ
անսամբլի հետ միշտ շրջագայություններում եմ եղել, երկար ժամանակ բացակայել եմ, եւ ամբողջ երկու երեխաների հոգսը մնացել է նրա վրա, եւ շնորհակալություն նրան, որ կարողացել է երկու երեխա դասերակի մեծացնել, եւ ահա սա խնդրեմ։ Բայց բարձ եղել, բայց տղաս ու հարսեսերի անսամբլում նրանք դպրոցում սովորում էին միասին, հետո անսամբլ եկան, էլի դեղ ծանոթացան, այսինքն երևի թե պարը պատճառ է եղել, որ մեր ընտանիքները ձևավորվել են այդպես, մեր հարսներն էլ են պարող, հորեղբորս կինն էլ էր պարող, վերջը, դրսից չենք վերել, էլի ներսից ենք վերել բոլոր հարսերին, այն հին խոսքա, չէ՞ ասում ենք ու հանդիտ ճիպոտդ կտրի, հիմա մերն է, մերը տեղ ծաստացվում։ Այդան հարսես Գագիկ եկենը, երկեպարի անսամբլ խորեղբորս դպրոցից վերեցինք, հրավիրեցինք անսամբլ, շատ գեղեցիկ, սիրունիկ, դերժիշ, լավ, շատ լավ պարուհի էր, երկար մազերով բան, Գագիկ դեռ ոչ չկար, հետո Գագիկը որ եկավ, արդեն սիրահարվել էին, հետո Գագիկը գնաց բանակ եկավ, գնաց պարի անսամբլ, այդայն էլ տարավ հետո այնտեղ։ Լավ, այս հարցը սուղում եմ կապված տեսանյութի հետ, իսկ ինչու խնջույքներ ինչ եք պարում։ Չէ, այն կատեգորիկ չի, որ չենք պարում։ Բայց գիտեք, եթե ասենք այդ գործը մասնագիտությունն է, անպայման ասենք, հետո շատ անգամ բանա, մեր ներկայությունը, մեր ասած ես պարողների նկատեմ բոլորին։ Եթե միտե խնդրիք ես, բա մի հատ եկացեք պարեք, մի հատ վերես կան, մի անգամ պարում ես, հետո զգում ես, որ արդեն շատ շատ էլ ինչ իրանք չեն պարում։ Արդեն դու պարում ես, իրանք նայում են։ Տեսակ արդեն այդ գործը դա ամեն անգամ, պետք է ինչ-որ շատ լավ դրամատրություն եւ շատ լուրջ առիթի, որ հավեսով կարողանաս։ Ինչ չպարել չեն կարող, որովհետեւ դա մեր բան։ Չէ, բացի արտահայտման մի ձեւա։ Բացի դրանից էլ այդպեսի խնջույքներում բանում, պրոֆեսիոնալ պարողը, ես պիտի ասեմ, լավ չի պարում, պրոֆեսիոնալ պարողը ինչ-որ կաշկանդված է, իսկ որ պարող չես, դուրս ես գալիս սենյակի, իմպրովիզացիա, ինչ ուզես անում ես, ոչ ոք չի ասում, ինչ ես անում, ես պրոֆեսիոնալ պարող չի կարողանի։ Ավելի պատասխանատվությունը մեծ է, դրա համար ավելի զուսպ, ավելի բանը եւ ավելի վատ է ստացվում պարը, քան նրանք, ովքեր որ տեղում հենց համապատասխանի պարում են։ Այն բանը, ամեն մեկը խենթանում է, ոնց ուզում է այդ դեպքում։ Իսկ պրոֆեսիոնալ պարողը միշտ ինչ-որ իր բաներ ունի, չափերն ունի, ինչ-որ… Իսկ հետաքրքիր է, նեղ ընտանեկան շրջանակներում պարային մրցույթներ չեն եղել, հոր և որդու… Չէ, մրցույթ չէ, բայց եղել է առիթ, որ միասին յարխուշտա ենք պարել, բան, այդպես առիթներ եղել է։ Դե լավ, քանի որ արդեն այսքան խոսեցինք նաև մյուս անդամների մասին, հրավիրենք զրույցին միանալու կրտսեր Արտաշեսին եւ կրտսեր Գագիկին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես տեսնեմ, անուններ ընտրելիս էլ բավականին ավանդապաշտ եք եղել։ Սա անխախտելի ավանդույթ է ձեր ընտանիքում։ Նման բան չկա։ Տեսք ստացվեց եւ ես կարծում եմ դա շատ լավ է, որովհետեւ անունի հետ բան մարդու մասին հիշողությունն էլ է պահպանվում։ Թողլիդի։ Արտաշես, այ ձեր կինն էլ է պարում եւ հետաքրքիր է, այ չեք երբեմն մտածել շեղվել այս մասնագիտությունից եւ պարզապես հետաքրքրության համար այլ մասնագիտություններ ուսումնասիրեք։ Փորձել եմ, բայց որոշ ժամանակ անցնում է, հետո հետ է քաշում, նորից գնում ենք, նորից միանում ենք պարարվեստին։ Մի քանի տարի չաշխատեցի, մոտ 4 տարի։ Բայց հիմա նորից վերադառնալ եմ էլի պարարվեստի մեջ երկուսս, չի լինում գեները քաշում ա։ Իսկ ինչպես են այ օտարազգի տուրիստները ընկալում այ ձեր նախապատրաստած ծրագիրը հատուկ նրանց համար։ Բավականին լավ, որովհետև Հայաստան եկող տուրիստները հիմնականում սիրում են հայ պարարվեստը, նման մշակույթային ինչ-որ տեղեր այցելում են, չեմ ման, հայկական ինչ-որ բան, ու հիմնականում մեր ներկայացրածը հայկական պարն ա։ Մենք չենք շեղվում, ուրիշ բաներ ցույց չենք տալիս, միայն ազգայինը հայկական պարը։ Գագիկ, իսկ ով է այս երեք տղամարդկանցից քո ամենագլխավոր ուսուցիչը։ Ճիշտ է։ Պապիկս։
Որ պապիկ ես դես։ Որ։ Ես պապիկ։ Իսկ մեծ պապիկը։ Մեծ պապիկն էլ։ Դե լավ, կարող ես օրինակ մեզ պատմել կամ ցույց տալ, ուցե ինչ ես սովորել պապիկից, ինչ ես սովորել մեծ պապիկից եւ ինչ ես սովորել հայրիկից։ Հայրիկիցս իր պարերը, որ ինքը պարում էր։ Պապիկիցս ինքը մեզ խնդրել էր, որ ամեն ձմեռ իր համար պարեր բեմադրենք։ Պապիկս էլ է նույն բանը խնդրել։ Պապիկների խնդրանքը բեմադրության հարցերով է, իսկ հայրիկինը փաստորեն պարեր։ Իրանք ու ախպերը ամեն նոր տարում մի հատ նոր բեմադրություն են անում, որ ներկայացնեն։ Այս տարի մեր ձմեռ պապին Գագիկն էր։ Տեսնեք ոնց արտասանեց, երկեց բարեց, համել բոլորից նվերներ բերեց։ Արտաշես, դուք ինքնակամ եք ընտրել այս մասնագիտությունը, թե այնուամենայնիվ ծնողների։ Ես սկզբից սովորում էի դպրոցում, դրանից հետո ինձ տարան պարարվեստի ուսումնարան, պապան մաման տարան, Վճարովի բաժինը։ Այնտեղ սովորեցի մի տարի, հետո ուզում էին երևի տեսնեին, էլի արժի, չարժի, մի բան կդառնես տղայից թե չէ։ Հետո դրանից հետո ընդունվեցի պարարվեստի ուսումնարանի հիմնական բաժին, արդեն ավարտելուց հետո մանկավարժական ինստիտուտ, պարային բաժին էլի, այնտեղ շարունակվեց, այլ դուրս չեկանք դրա մեջից։ Իր ֆիզիկական տվյալները բավականին հաջող էին, տարանք։ Մենք մեր ձեռով մցրեցինք այդ աշխարհը։ Մցրեցին, բայց դուրս գալը դժվար է։ Ներքինը քաշում են։ Անդրաշեստել մեր տղայ ես ն երկուսն էլ մանկավարժական ինստիտուտի պարարվեստի բաժինն են ավարտել։ Նայել ուսումնարանի հիմնական բաժինում է սովորում Ռոման, բարի պետականում աշխատեց քանի տարի, հիմա Մոսկվայում է։ Մոսկվայում հայկական պարախում կա, նրանց բանն է, փորձավար բալետմեստերն արդեն։ Էլի բարի մեջ է, այսինքն։ Գագիկ, դուք 22 տարի արդեն այս ասպարեզում պարում եք, նաև դասավանդում եք եւ նաև այդ ամենը անում եք ձեր կնոջ հետ միասին։ Ոչ ջան, այդ ամենը միասին 45 տարի արա։ Ներողություն։ 22 տարի բարեցի, որից հետո սկսեցի վեմադրել խմբերում եւ այլը եւ այլը։ Հետո եղա Պարիպետական ասամբլի գլխավոր բալետմեյստերը, դրանից հետո Պարիպետական ասամբլի արվեստական ղեկավարը։ Բավականին գործեր արվեց Պարիպետական ասամբլիում, ինքնագործնեությունում շատ բեմադրություններ արվեց։ Հիմա ես էլ հայրիկն էլ մանկավարժական ինստիտուտում ենք աշխատում։ Իսկ ձեր կինը։ Կինս չէ, կինս բարելուց հետո նայել 22 տարի բարեց ու թողեց բարը, զբաղվեց արդեն երեխաներով, հետո թոռներով, թոռնիկներով աշխատում։ Բացի նա, որ Գագիկը բազմաթիվ ինքնագործ խմբերում բանում, նաև թատրոններում 40 ներկայացումում թատրոնում գործունեության ծող բարային տեսարանների հեղինակ է։ Շատ բան, ուրիշ աշխարհ է թատրոնը, շատ հետաքրքիր։ Ուրիշ բարի մասին է խոսքը այնտեղ, դա էլ է բար, բայց ուրիշ բար։ Ու ասենց եւ բոլորովին չեմ ապացուցում։ Չի կոկնել այդ ծանրաբեռնված գրաֆիկից։ Չէ։ Չէ։ Գիտեք, մեր մասնագիտությունը երևի հազվագյուտ մասնագիտություններից է, որտեղ աշխատանքն ու հաճույքը համատեղ են։ Շատ քիչ ալինը որ համատեղ լինի, չէ՞։ Բայց մենք ուտեվ առածից հաճույք ես ստանում, թե պարած ժամանակ, թե հետո վեմադրելուց, երբ ինչ-որ մի բան ստացվում է, դա մեծ հաճույք է։ Եվ դրա համար համել աշխատավարձ ենք ստանում։ Ժողովրդի ընդունելությունը, ժողովրդի ծափահարությունը։ Ուրեմն, քանի որ այստեղ 4 սերունդ է ամենաճապես ներկա, սակայն հարցս իհարկե ուղղեմ 3 սերունդի ներկայացուցիչներին, ինչպես են հիմա ձեզ ընկալում երիտասարդներ ազգային պարը, երևի թե համեմատելով արդեն ամեն մեկը ձեր ապրած տարիների հետ։ Պարը մի ժամանակ ինքնագործ խմբերը բոլոր շրջաններում, բոլոր գործարաններում, բոլոր ակումբներում պարտադիր էր։ Բացի հայկական ժողովրդական պարից, պարտադիր էր նաև բոլոր իրենց ծրագրում ունենային 30% այլազգի պարեր։ Դա Մոսկվայից հրաման էր գալիս, որ ամեն մեկը պարտադիր, անգամ պետական խմբերը ունենային այլազգի պարեր։ Thank you.
ավելի մեծ հապաստածել։ Պարող իմացը, պար իմացողը, չիմացողը ստուդիաներ են բացում, խմբեր են պահում եւ մեծ մասը դելետանտներ են, մեծ մասը կան լավագույն ղեկավարներ ունենք։ Գործը իմացող, պարն իմացող, բայց շատերը կան, որ միայն փող աշխատող են, խմբեր են պահում, քանակ են հավաքում, աշխատում են փող հավաքելու բար։ Եվ դա ստուդիա, դպրոց ստուդիա եւ այլն, մտածում ես ստուդիան դեռ այսպես այնպես հասկանել, դպրոց ստուդիան որն է։ Ակադեմիաները։ Մեր ուսանողները բարձրագույն կրթություն են ստանում, որոնք ավելի շատ գիտեն եւ ազգային պարը, եւ ժողովրդական պարը, եւ դասական պարը, շատ աշխատանք չեն կարող գտնել։ Այնպես է մարդիկ են աշխատում, որ պիտի լինի թե օրենք երևի, պիտի ինչ որ մի բան պատի օրենքի ձևով հնարավոր, որ ամեն մարդ իրավունք ունի ունենա պար դասավանդի։ Պարն էլ սա էլ մասնագիտություն է, երբ որ մենակ շարժումով չի։ Եթե մի խմբում պարել ես մի տարի, երկու տարի, մի երկու շարժում գիտես, ուրեմն կարող ես խումբ պարել։ Բա տեսականը, բա գիտելիքը, եթե չունես այդ բոլորը, ուրեմն խումբ ես պահում, ուղղակի ծնողներն էլ բերում են տալիս են, հետո անցնում մի տարի, երկու տարի, տեսնում են, որ երեխան ոչինչ չի սովորել, հետո խումբը փոխում են, տանում են ուրիշ խումբ։ Դա էլ խնդիրը, որ ինձ թվում է ամբողջ աշխարհում առկա է, եւ դրան կամ միայն մեկ լուծում, եւ եթե պետք են պարտադիր լիցենզիա կոչվածները, որ այո, հիմա որոնք տրվում են բժիշկներին, այս դեպքում նաեւ կարող են տրվել պարողներին։ Հայրիկը մի քիչ խիստ է ասածի մեջ, որովհետեւ երեխաների համար, որոնք գնում են նման տեղեր, են գնում, բան ժամավաճառություն է ստացվում։ Այնքան էլ երեխան, եթե գնա կարուձեւի, միգուցե ավելի պիտանի թե հասարակության, թե իր համար լավ լինի։ Ինչ-չէ, բայց այստեղ մի լավ բան էլ կա, որ այդ երեխեքը փողոցներից կտրվում են, գալիս են մի քանի ժամ զբաղվում են այդ խմբերում։ Լավ կնի դրա այդ միասին էլ, որ ճիշտ եւ լավ գիտելիքներ ստանան։ Իսկ ձեր հարցի համար ուզում եմ ասեմ, որ երիտասարդների հետ երբեմն կա, չէ՞, երիտասարդներից խմբեր, որ չէ, մենք մենակ այդ չենք լսում, մենք միայն լսում ենք մոդեռն երաժշտություն, լսում ենք ջազ կամ եսի մի ինչ հավաքում են, ասենք ուզածը դիրան, տարեդարձ է եւ այլը, սկսում են դրանով այդ մոդեռն ու ջազով, բայց անպայման վերջացնում են հայկական ազգային պարով, եւ որովհետեւ դա իրանց բանի կոդի մեջ է, այսպես ասած, իրանց գեների մեջ, արյունի մեջ է, սկսում են հայկական պարեր պարել, եւ շատ լավ կլինի, որ այդ երեխաները իմանան նաեւ հայկական պար։ Երբեմն քեֆերի ժամանակ նա մեզ աղջիկները պարում են տղաներից, բան ավելի անով տղամարդու պար են պարում, այտենց չի կարող լինել, այտենց չի եղել եւ չի կարող լինել։ Դրա համար երևի թե շուտով կլինի, երևի ու դպրոցներում կսեն պար անցնել բոլորը անխտիր։ Դա կոչնի իրենց համկեցվածքին, համառողջությանը, համ էլ դրանք ուղղած գոնե ամեն մեկը մի երեք հատ պարկի բանան, որ ուզածը ծիսակատարության հարսանիքի ժամանակ կարողանա գոնե այդ մի երեք պարը, մի ասենք 20 հոգի իրար ձեռք բռնեն ու կարողանան պարել, ինչ որ մյուս ազգերի մոտ կա։ Ոչ թե միայն հարսանիքից առաջ գնան սովորելու։ Կան այդպիսի խմբեր, կան մեծ հասակներ են գնում։ Մեծ հասակներ են գնում եւ սովորում են ազգային պար, այդպիսի խնջույքերին բանի պարելու համար։ Կան խմբեր, կան այդպիսի։ Արտաշես, այդ ձեր կարծիքը կապված մեր սերնդի հետ։ Ես որ նայում եմ, ասենք հիմա շատ հաղորդումներ կան, պարային ծրագրեր կան, մրցույթներ, լավ պարողներ կան, հիմիկվա երիտասարդներ, լավ տվյալներով, բայց հիմնականում ուրիշ ոճի մեջ են, մի քիչ ուրիշ մոդեռն ոճի մեջ են աշխատում, բայց լավ կլինի, որ անպայման հայկականը իմանան, որ վաղը դուրս գնան, անպայման իրենց կհարցնեն, ձեր հայկական պարը գիտեք թե չէ։ Մենակ, ասենք, ջազով չի, հիփ-հոփ չի, մենակ դրանով չի, եթե հայես պետք է անպայման իմանաս հայկական պարը, գոնե գաղափար ունենաս մի քիչ։ Գոր ջան, հայկական լեզուն չսովորած միանգամից ֆրանսերեն է սովորում։ Դա հավանաբար է, լավ պարողներ շատ կան հիմա, որ նայում ենք, բավականին լավ տվյալներ կան հիմա շատ։ Պարոն Կարապետյան, այսքան տարիների ծավալուն աշխատանքը, երբ պարզապես հետադարձ հայացք եք ուղում այս աշխատանքին, նաև իհարկե ապագայի նպատակներ, այ ինչներ, որ չհաջողվեց ձեզ ի վերջո կատարել, կա նման բան մնացել է։ Իմ երազանքը, որ ասեմ հիմա, իմ ամբողջ կատարած աշխատանքն է, ինչ որ արել եմ։ Իմ երազանքը նաեւ, որ այսօր ես երկու լավ տղա ունեմ, մեր հանրապետությունում ճանաչված, լավ ընտանիք ունեմ, թոռներ ունեմ, ծորներ ունեմ, տանից մեծ երազանք։ Դա գտնված երազներ ձեր։ Գտնված երազանքն է։ Իսկ որն է այն երազանքը, որը դեռ չի կատարվել։ Ես երազանք ունեմ, որ
քանի որ ես աշխատում եմ, իմ ուսանողները լավ ծանոթանան հայ ժողովրդական պարին, նրա արմատներին, նրա ծագմանը։ Եվ հետո մնացած ժանրերին թող ծանոթանան, բայց առաջի հերթին դա իմ երազանքն է, որ բոլորն իմանան հայ ժողովրդական պար։ Նաև ձեր ուսումնասիրությունների շնորհիվ։ Դրա համար ես միշտ որ կուրսի հետ որ աշխատում եմ, եթե միշտ երանձացում եմ, եթե դու հիմա կանգնես և 20 պիրոյի հետ անես պտտվես, դա ինչ չի զարմացնի։ Բայց եթե ես հարցնեմ, ինչ բանա քոչարին չկարողանես ասել, այդ ես կվրդովվեմ։ Ինձ առաջերտին պարողի գիտելիքն է պետք, տեսությունն է պետք, թող լավ պարող լինի, բայց դրա հետ եթե դա եւ գիտելուկ ունի, ուրեմն լավ մասնակետ է, լավ պարող է։ Լավ, Գագիկ, որն է ձեր չկատարված երազանքը։ Իմ չկատարված երազանքը երևի դրանք էլ բառերն են, որոնք դեռ չեմ բեմադրել եւ հույս ունեմ, որ կլինեն դրանք ինչ-որ ժամանակ։ Իմ չկատարված երազանքները երևի այն թորնիկներս են, որը հլը չեն ծմել, որ հլը պիտի ծմեն, դրան եմ սպասում։ Իմ չկատարված երազանքները երևի թե տեսնել, հայրիկիս խոսքը շարունակեմ, հայ պարարվեստը ճիշտ իր տեղում, այսինքն ոչ թե բոլոր արվեստի տեսակների մեջ մնաց վերջում մնացած էլ, այլ ճիշտ իր տեղում, որտեղ դա շատ կարևոր է։ Ես ավելի եմ կարևորում, քան թող ինձ ներեն արվեստի մյուս ճյուղերը, որովհետև պարը ինքնարտահայտման մի ձև է եւ շատ կարևոր է այն իմաստը, որ պարը արտահայտումը տվյալ ժողովրդի կենսակերպը, նրա մտածողությունը, նրա ապրելը, ամեն ինչ, այսինքն պարի մեջ դու կարող ես այդ ամեն ինչ տեսնել։ Եվ մենք մեր պարարվեստին շատ այնպես գորովանքով պիտի մոտենանք։ Մի տեսակ մնացել է պարարվեստի 3-4 պլանում, ընդհակառակը պետք է առաջ բերել, դրանից շատ բան կփոխվի։ Լավ, Արտաշես։ Երևի թե շարունակել պապայի ու պապիկի սկսածը, միակ երազս դա կլինի, որ իրագործեմ։ Նայում եմ հիմա 70 տարիների ընթացքում, թե ես ինչ եմ արել։ Այսօր ես հանգիստ եմ, որ ինչ-որ մի բան մեր սերունդին թողել եմ, ինչ-որ մի բան, այսօր երբ որ ինստիտուտում բանում որևէ հարցը լինեմ, դիմում են ինձ կամ ինչ-որ գրականությունը բանը օգտվում են ինձանից, դա ինձ համար գտնված է։ Ես մի քիչ ավելի իրալնեմ, գտնված երազը կինս է, ընտանիքս է, երեխաներս են, թոռներս են, այսինքն մեկը չէ, մի քանիսն են այդ գտնված երազները։ Իմ բեմադրած համարներն են, որոնք բավականին երկար տարիների կյանք ունեցան ու ապրեցին։ Այդ բոլորը գալիս է երևի թե համախոմը եւ դառնա դա կյանքի իմաստը։ Ու եթե վերջում, չգիտեմ այդ վերջի երբ կլինի, ու վերջում տեսնես, որ ինչ-որ մի բան արել ես, ուրեմն գտնվել է քո երազը։ Այն ինչ-որ մտածել ես, ինչ-որ չափով կարողացել ես իրագործել, եւ այդ չափը ինչքան մեծ, այնքան ավելի գտնված ու մեծ երազ է, կարծեմ թե։ Մարտաշես, դու գտել եք արդեն ծեր երազը։ Գտել եմ։ Նույնը կասի, երևի նման ընտանիքում ծնվել է, ածկումը։ Նման ընտանիքում ծնվել է, արդեն դա երազ է, իմ ընտանիքը, երեխաներս, ծնողներս, սենց պապիկ ունենալը։ Գագիկ, իսկ քո երազանքը։ Ինչ ես երազում դա։ Մի անգամ քույր ասեց, պիտի մեծանաս մի քիչ, գնաս պարարվեստի ուսումնարան, պարել սովորես, բան ասես, ոչ միտեղ էլ չեմ գնա, ես անմիջապես գնում եմ անսամբլ պարեմ։ Լավ, շնորհակալություն եմ հայտնում ձեզ այս հետաքրքիր զրույցի համար, բայց իհարկե մեր ծրագրերը լի են անակնկալներով եւ շնորհիվ ձեր սաների մի փոքրիկ անակնկալով մենք ավարտենք մեր զրույցը։ Դա, շնորհակալություն նաեւ ձեզ։ Եա, բարև։ Ցանեն մենք չկանգ գալու։ Իսկ այդ բանը չեն կարա մի քիչ առաջ տան։ Միանակ։ Ուզեք միանակ։
գտնված երազներ։ Ապրեք երեխեք։ Ես մենք չկայք ես ամարակում։ Շատ ապրեք։